Շարք բացատրությունը տվեցի։ Վերջացնեմ էլի։ Կոնկրետ ասել, որ քեզ եմ ասել մուսր եւ դնել կոլաժում ձեզ եւ իրեն արդյոք հրապարակավ այդ ծառայողին նվաստացնելու միտում չէր դա։ Չգիտեմ, ինձ թվում է, գիտեք, այս հարցը բարձրացնելուց նախ դուք պետք է գնահատական տակ ոստիկանի գործողություններին, հետո նոր իմ զայրույթի ընթացքում ասվածին։ Նախ կոլաժում ես չեմ դրել, իմեջում ես դա ինքս չեմ տարածել, եկեք սա իմ վրա մի ուղեք, հետո իմիջիալոց նաև, հետո երբ որ դատախազը փորձեց առարկել սրա հետ կապված, դատավորը խնդիր չտեսավ։ Դատավորը նույնիսկ ինքը կրկնեց այդ բառը, ասաց այստեղ ուղղակի փաստական հանգամանքներն ա ուսումնասիրվում եւ պաշտպանի մեղադրյալը, այսինքն ես բացատրություն եմ տալիս այդ գործողություններին։ Այո ջան, սա չգիտեմ, բարձա Պարոն Քոչարյան, դուք ինչպես եք գնահատում արժեվի աշխատանքները, արդեն 4-րդ օրն է, որևէ բովանդակային քննարկում դες ունեցել եք։ Իշխանությունները ասում են պետք է կառուցողական դաշտում աշխատենք, կառուցողական են իշխանությունները։ Եվ ամբողջ այս խոսունքը կարծիքի նվիրում է Ռոբերտ Քոչարյանին եւ կառավարման տարիներին։ Չեմ կարծում, որ կառուցողական են, հիմնականում գիտեք, այս ելույթները, պատգամավորները բոլորը իրենք էլ օգտագործում են ոչ միայն կոնկրետ թեմայից խոսելու, այլ ընդհանուր տարբեր բաներից ու նորից հետ են գնում նույն վիճակը, երբ որ չի լինում կոնկրետ հարցերին, հարցադրումներին պատասխան, գնում են, չգիտեմ, 30 տարի հետ, 20 տարի հետ, 10 տարի հետ ու փորձում են ինչ որ տեղերում ճիշտ ինչ-որ բաներ մեջ բերելով, շատ դեպքերում նաև սուտ կամ կիսաճշմարտություններով այդ ձևով են փորձում հակազդել այսօրվա արդիական ինչ-որ տրվող հարցերին, հա։ Այնպես որ ոչ կառուցողական չի իրենց ոչն է, այս ամեն ինչը հետ բերել, թեմաները նույն 8 տարի է իշխանության են, որ իսկապես 8 տարի է իշխանության են, գրեթե երևի նույն չափ կամ միգուցե ավել, քան Լևոն Տեր-Պետրոսյանն ա եղել իշխանության։ Իսկապես երեք դրա համար է ասում, մեկ կապարություն պիտի պատտվում տեսնեն Նիկոլ Փաշինյանը ընդդիմադիր նստած է, այս կողմը իշխանությունն է, իրանք ընդդիմությունն են, որովհետև խոսույթը ընդդիմադիրի խոսույթ է, ուսումս այ մարդ այսքան բանում մեղադրում ես, 8 տարի իշխանության ես, կամ ապացուցի կամ ներողություն խնդրի, որ տարածել ես, կամ ասա այսքան մասով ճիշտ էր, այսքան մասով սխալ էր, հակառակ դեպքում չի իհարկե կառուցողական չի, բայց երևի թե իրենք ունեն ինչ-որ հաշվարկ, որ այս աշխատելավոճը, այս անընդհատ այս բանի մեջ պահելը իրանց ընտրողներին միգուցե կարծում են, որ սա է, պետք դրա համար են անում։ Պարոն Քոչարյան, հիմա կներես Ծառուկյանի բիզնեսների շուրջ տեսնում ենք ինչ է կատարում, քանի որ Նիկոլ Փաշինյանի հետ քարոզարշավի ժամանակ նաև հնչում էր ձեր հոր անունը, ինչ է կարծում նաև ձեր բիզնեսներին, ձեր ունեցվածքի նույն ճակատագրին կարժանանա թե ոչ եւ ինչ է կանել այդ։ Տեսեք, մեր ունեցվածքի հետ կապված նայեք, թե դուք, թե շատ լրագրողներ, թե գրեթե բոլոր պատգամավորները միշտ այսպես սա պահում են բանի թեմա, հա, առանցքային թեմա։ Մենք այնինչ ունենք օրինական ճանապարհով, ես ասել եմ եւ ամբիոնից, եւ հիմա եմ հայտարարում, եւ ամեն ինչը հիմա դատական process է գնում, այս ամեն ինչը ցույց տալու ենք բնականաբար։ Ոչինչից չենք հրաժարվել, այնինչ կա մեր անունով գրանցված, ոչ մի քողարկված ոչինչ չկա եւ նորից կրկնեմ, եթե խնդիր լինելու, նպատակ լիներ ունեցվածք պահելու, իսկապես այս ամբողջ պատմությունների մեջ չէինք մտնելու, կարող ենք վաճառել, հանգիստ թողնել գնալ, այսինքն եթե գերնպատակը լիներ ինչ որ ունեցվածք պահել։ Մենք այս պայքարի մեջ լինելով նաև գիտակցել ենք, որ մեր դիմաց ոչ թե օրենքնագործում, այլ մի մարդու ցանկություն SMS-ներով դատավորներ նշանակել ազատինի խոսքով, գիտեք, նոր բան չասեմ։ Այստեղ չէ, ինչ եմ ասում։ Տոյոտայի մոտ Երևանի քաղաքապետարանի դրոշնակապ կամ Նաիրին Շուլցի մոտ ինչ է կանել։ Որ համբերես կասեմ։ Ուզում եմ ասեմ, մենք այս պայքարի մեջ մտնելով հասկանում ենք, որ ձեր ասած այնինչ դուք ասում եք, այնինչ այն լկտիությունը իսկապես այս բառը թույլ կտամ ինձ օգտագործել, տեղի է ունենում Գագիկ Ծառուկյանի հետ կապված, մենք շատ լավ հասկանում ենք, որ սա բոլորի հետ կարող է լինի, առավել ևս մեր հետ։ Բայց այս պայքարը ունեցվածքի մասին չի, այս պայքարը ինչ որ բան, ինչ որ ավել ունենալու մասին չի, այլ ավելի խորը գաղափարական պայքար է գնում ու այո, գիտակցում ենք, որ այս ամեն ինչը կարող է լինել, ի վերջո շատ ենք տեսել ապօրինություններ, թե կալանքի տեսքով, թե մնացած նաև այս պատրաստ ենք 18 քվից հետո մեր կյանք շատ ուրիշ ռեժիմի մեջ է ընթանում։
շատ բաների մասին, որը մենք չենք բարձրաձայնում, չենք խոսում, նաև էմոցիոնալ բաղադրիչ է, ընտանիքի երեխաների, գիտեք, այս ամեն ինչ մենք այսպես չենք սրտաճմլիկ ներկայացնում։ Դա շատ հսկա ճնշում կա, իհարկե, այսօր ընդդիմադիր լինելը, առավել եւս ընդդիմադիր падգամավոր լինելը, ինչ որ արտոնություն չի, ինչ որ հաճույք չի, ինչ որ սա այն ժամանակները չի, որ ընդդիմություն իշխանություն մի տեսակ միշտ այս սրությունը չկար երբեք ու այս կարգի հարցակումը, այս կարգի ապօրինությունները տակ ես մտնում, երբ որ դու այս իրավիճակում ես բարձրաձայնում ես խոսում։ Քոչարյան, իսկ հետընտրական process-ում նկատել եք ձեզ պատկանող այդ բիզնեսներում, ընկերություններում ինչ-որ գործողություններ իրավապահների, գուցե հարկային կամ մաքսային տարբեր մարմինների կողմից, որ ավելի ուժեղացված են կամ ավելի տարբերվում են նախորդ շրջանից։ Կա ինչ-որ բան, որ տարբերվում է այս փուլում եւ ինչ-որ ազդակներ կան արդեն, որ ըստ ձեզ կարող են ինչ-որ իրավիճակի հանգեցնել։ Ուրեմն ընդամենը մեկ շաբաթ հետո ընկերություններից բոլոր այն ընկերությունները կամ գրեթե բոլոր, որոնց մեջ մեր ընտանիքի որևէ անդամ ունի մասնակցություն, զինված այսպես հարկայինը իր եկի չգիտեմ որ սորաբաժանում նա այն զենքերով, բաներով այսպես մտել են ամենտեղ ընտրություններից հետո, միանգամից հետո, եթե չեմ սխալվում, մեկ շաբաթ հետո, ես ես մի քանի օրի բարբերականությամբ, այս տարի ընտրություններից հետո, ամենտեղ, նույնիսկ կնոջը Սիրուշոյի խանութներ, 4 խանութ կա Երևանում, իր գրասենյակը, վարպետների մոտ, չէ, Պեկը իր ոչ ստորաբաժանում այդ ֆորմաներով, բաներով, հա, առանց դիմակի, բայց բաներով, այսպես, ամբողջ հանդերձանքով, հա, համազգեստով։ Ոչ մի բան չի կարող հայտնաբերել, որովհետև իսկապես չկա խախտում։ Իշխանության օրոքին կար, չէ, այդ բան, ռեկետը, բանը։ Չէ, ռեկետի մասին չէր, ես խոսքը ասում, մտել են ստուգման, ռեկետը ձեր ասած հաջորդ քայլը կարող է լինել։ Բայց ավարտեք ստուգումներ են արել, հա, տեսեք, մենք դեռ բան չունենք, այսինքն չգիտենք դրա արդյունքը ինչա լինելու։ Մտել են ինչ որ տեղեր համակարգիչ են արգրավել կամ եթե ինֆորմացիան են վերցրել, այսպես ավելի աչք վախացնելու գործողություն ա եղել։ Հիմա թող գնան ստուգեն, մնացածը կտեսնենք ինչ են ստեղծելու այդ ամեն ինչից։ Բայց բացի այդ Ռեգոմեշի այդ խանութներից այդ մեծ խաչը հանելը նաև դուք քաղաքական մասով եք պայմանավորում։ Գիտեք, առնվազն հարց է առաջացնում, որ երբ որ գիտեք, ի տարբերություն իրենց ես չեմ կարողանում ինչ-որ պնդում անել, երբ որ ես դա չգիտեմ, հա, փաստավորված, բայց առնվազն հարց է առաջանում, որ եթե նման նույն ձևով դրված եղել են ուրիշ զարդեր, որոնք խաչ չեն եղել, մի քանի հատ այդպես եղել է, ու դրա հետ կապված ոչ մի գործողություն չի եղել, այդ չափսի, այո, ու դրա հետ կապված ոչ մի գործողություն չի եղել ու խաչի դեպքում ա եղել, ինչ որ հարց առաջանում է, այլ։ Անկորեն հաշվի առնելով 4 օրյա այս ԱԺ-ի աշխատանքը դուք կարող եք ասել, որ ձեր խմբակցությունը հետևում է Ռուբինյանի հորդորին եւ բարեկրթություն է փորձում ապահովել, քանի որ ինչ-որ լուրջ միջադեպեր չեն արձանագրվել եւ ինչ եք կարծում կշարունակվի այս միտումը։ Այստեղ Ռուբինյանի հորդորի հարց չի։ Ես երեք էլ կարծեմ ասացի, բարեկիրթ պետք է լինել անկախ ամեն ինչից։ Իսկապես անկախ ամեն ինչից պետք է փորձել լինել բարեկիրթ։ Տեղ կա իհարկե կարող է նյարդերը տեղի տան, տեղ կա կարող է ինչ-որ չափ մարդ անցնի նաև, բայց բարեկիրթ կարծում ամեն դեպքում պետք է փորձել լինել, անկախ նրանից իմիջիայլոց, թե ազգային ժողովի դահլիճում ես գտնվում դրանից դուրս, թե սրճարանում, թե Facebook-ում ինչ-որ գրառումներ անելուց։ Պարոն Քոչարյան, լսեցիք Անդրանիկ Քոչարյանի ելույթը ամբիոնից, ձեր հորն էր անդրադարձել, նշելով, որ Լևոն Տեր-Պետրոսյանը Ռոբերտ Քոչարյանին հրավիրեց, որպեսզի խաղաղության հարցը լուծի, բայց նա լուծեց իշխանության հարցը։ Ճիշտ չէ, իր մեկնաբանությունն է, իր պատկերացումն է, սա ինչ որ փաստական տվյալ չի հայտնել։ Ես կարող եմ միանշանակ ասել, որ 97 թվականին, հա, վարչապետ գալով այստեղ ընդհանրապես խոսք չի գնացել, ընդհանրապես նպատակ չի եղել ու պատկերացում չի եղել, որ հնարավոր է իշխանություն փոխվի, այսինքն իհարկե միանշանակ նպատակը դա չի եղել։ Հետո Արցախի շուրջ տեղի ունեցող գործընթացների պատճառով այն եղավ այն ինչ եղավ, բայց միգուցե ես ելույթ ունեմ այսօր, միգուցե ավելի բան անդրադառնամ։ Գիտեք, այստեղ էլ է հարց, մի կողմից են որ բաներ են ասում, որոնք ճիշտ չեն, ուզում ես անդրադառնալ, մյուս կողմից ասում ես լավ,
մեր ժողովուրդը պիտի նստի էլի նայի, չգիտեմ, 96 թվին ինչ ա եղել։ Այ իմ մոտ անկեղծ այսպես երկընտրանքի հարց կա, այսինքն թողնես այդ իր ասած սուտը շարունակի մնալ, թե գնաս այդ ամբիոնից կանգնես, խոսաս 96 թվից, 97 թվից։ Այսօր խորհրդարանը արժե փոխնախագահ է ընտրելու, դուք ձեր խմբակցությունը ինչ որոշում ունեք եւ եթե Վահագն Ալեքսանյանը լինի փոխնախագահներից մեկը, դա ինչպես է անդրադառնալու մթնոլորտի որոշումների վրա։ Գիտեք, նախ մեր որոշման մասին մենք տեղակայենք ինչպես ենք մասնակցելու, չեմ կարծում որ տարբերվելու է նախկին որոշումներից, այս քանի օրվա նմանատիպ որոշումներից։ Ես չեմ կարծում որ դա կարող է լավ անդրադառնալ։ Գիտեք, մարդը կոնկրետ հարց եմ տալիս, ասում, սենց սուտ բան ես ասել։ Լավ, ինչի ես ասել կամ որտեղից։ Ուսան հակադարձությամբ դե բոլորն են ասում դրա համար, մի հատ անգամ ծիծաղով որ դա այդպես է եղել։ Բոլորը կարող են սխալվել, հատկապես մեր հետ կապված նաև շատ տարբեր սուտ խոսակցություններ կա։ Երևի սա էլ է նորմալ, որ կա, եթե այդ դիրքում ես եղել, այդ պաշտոնին ես եղել, այս խոսակցությունները շատ կարող են լինել։ Բայց երբ որ քեզ ասում են, որ ընկեր սուտ է, նման բան չի եղել, չկա ոչ մի փաստական տվյալ, չկա, ու ասում ես, շարունակում է այսպես իր զորբայությամբ առաջ տանել, ասել, չէ, այդպես է եղել, որովհետև ու փաստարկն էլ այնա, որ բոլորը դա գիտեն, չգիտեմ, չեմ կարծում, որ նման մարդն այնտեղ հայտնվել է ինչ-որ։ Համաձայնվեք դրական կետին եւ առաջարկեք նաեւ ձեր պայմանը, որ ասենք օրինակ չպետք է անդրադարձ լինի նաև այն թեմաներին, ինչ այն անընդհատ ասվում է, թալանը եղել, կոռուպցիա եղել, աղքատոկել, հարստացել նա։ Գուցե դուք էլ իրենց այդ զրոյական կետին մի պայման էլ ավելացնեիք, թեմաները փակվեն, որ առողջ մթնոլորտ ունենային խորհրդանում։ Գիտեք, հատկապես այդ ասելուց հետո, այդ առաջարկը հնչեցնելուց հետո, այնպես չի որ մենք ասել ենք, չէ, մենք չենք համաձայնում, բայց մենք ասել ենք, որ մենք եկեք հասկանանք, նույնիսկ բարեկրթությունը ոնց է որոշում, որտեղ օրինակ իմ համար միայն այստեղ դահլիճում չի բարեկրթությունը։ Եթե մարդ Facebook-ում ամենավերջին լկտիությունն է գրում, սուտն է տարածում, հետո գալիս է այստեղ, շատ դժվար է այդ մարդու հետ բարեկիրթնել։ Շատ դժվար է, այսինքն առաջինը հենց ձեր ասածը, կարծում իրենք են խախտել, հետ գնալով էլի մնացած, այն ծեծված, նույնիսկ ավառակը պատասնելով ու միջև մայր նույնն են անում։ Անկության իսկ այդ շիշ շպրտելը բռունցքներով, ոտքերով իրար հարվածելը ինչ է կարծում կտեղափոխվի այս գումարում, հաշվի առնելով այս նոր գումարման այս սկզբնական փուլը։ Տեսեք, հույս ունեմ, որ չէ, չի լինի նման բան, բայց չգիտեմ, ամեն ինչ էլ կարող է լինել իհարկե։ Կանիծեք, ինչպես Տարիկ Մինասյանը, չեմ հայհոյի, բայց կանիծեք։ Չէ, անիծելը իմ բանիմս չկա, այսպես ոչ բառապաշարին չկա ոչ։ Քոչարյան կներես եմ նայեք, ինչպես եք պատրաստվում բարձրաձայնել Արցախի ու արցախահայերին վերաբերող խնդիրը, որովհետև նախորդ գումարման ազգային ժողովում եւ օրինակ Արցախի անունն էիք տալիս, իշխանության ներկայացուցիչները շատ սուր էին ընդունում, ավելի ձեզ մեղադրում էին, նկատում եմ ընդդիմությանը, որ Արցախի թեման արտացելով պատերազմ եք հրահրում։ Տեսեք, մենք մեր նաև նախընտրական շրջանում, մեր ծրագրի մեջ Արցախի հետ կապված մեր մոտեցումները ասել ենք, որ առաջին հերթին արցախցիների իրավունքի համար պայքարելն է, որ անվտանգ հետ վերադարձի իրավունքի համար։ Այստեղ ոչ չի գնում մնացած շատ ժամանակ ես ճիշտ եք ասում, երբ որ մենք խոսում ենք այս ամեն ինչից, մեզ հակադարձում են սա այսպես պատերազմի վտանգ ստեղծելը, բայց բացարձակապես խոսքը դրա մասին չէ, խոսքը իսկապես արդարացի այն իրավունքի մասին է, որը արցախցիները ովքեր բռնի տեղահանվել են, ունենան իրավունք, երկրորդը մնացած շատ սոցիալական հարցեր կա արցախցիների հետ կապված, որը մենք բարձրաձայնում ենք եւ շարունակելու ենք նույնը, սա նաև մեր նախընտրական ծրագրի մեջ է եղել, խոսել ենք սրանից, ինչքան էլ ինչ-որ մարդիկ Արցախ անունը լսելով բաների մեջ են հայտնվում։ Պարոն Քոչարյան, ես ուզում եի հարցնել, ձեր գործերը որ թվականից սկսած լավ գնացին, դուք այսպես ասած խոսք կա, ասում եմ, պապական հարուստ եք եղել, թե օրինակ Հայաստան տեղափոխվելուց հետո եք հարստացել, բիզնեսներ դրել։ Տեսեք, նախ զուտ տարիքներ հաշվի առնելով, ես երբ որ տեղափոխվել եմ Հայաստան, ես 12 տարից դեռ լրացած չեմ, այսինքն բնականաբար խոսքը ինչի մասին որ գնում է Հայաստան տեղափոխվելուց հետևա մասին է գնում։ Եվ ասում են այդ թվականներն հեռախոս ներկրել մենակ օրինակ ձեր եղբայրը կարող էր այդպիսի խոսակցություններ են եղել։ Այ գիտեք մի հատ նենց հետաքրքիր պատմություն կա դրա հետ կապված։ Ուղղակի չգիտեմ հիմա դրա մասին խոսում, հետո միգուցե առիթ կլինի, որովհետև կար
պատգամավոր ու ԱԺՊ խոսնակ, ով նախկին 8-րդ գումարման ազգային ժողովում էր, որ նման այդ ձեր ասածը կրկնել էր ու հետո սրա հետ կապված ինքը անհարմար վիճակում էր հայտնել։ Միգուցե ուղղակի մի փոքր երկար է, կարող եմ առանձին պատմել, բայց մի առիթով կպատմեմ։ Ինչի վրա եմ սա ասում, որ դա սուտ է, կեղծ է, այդպիսի բան չի եղել։ Պարզապես կներեք, այդ տարիներին շատերը գնում էին, ճիշտ է, նաև վիճակագրությունը ասում է, որ ամենամեծ շատ կներեք, էլի իմիջիայլոց այս մասով շատ կներեք, նաև այդ մասով դատական այցել է եղել 2018-ից հետո, եթե չեմ սխալվում, արաբականներ այդ նույն հեռախոսների հետ կապված բան ասել, որին դատական կարգով այսպես դատի ենք տվել ու հաղթել ենք դատը, որի համար ինքներություն։ Կներեք, այդ փուլում նաև շատերը գնում էին ծանր սոցիալական պայմանով, չնայած պետական վիճակագրություն ասում էին, որ վերադարձը մեծ է եղել Ռոբերտ Քոչարյանի իշխանության տարիներին։ Դա փաստ է։ Այդ վերադարձի մասով։ Բայց նաև փաստ է, որ շատերը գնում էին, չէ՞, որտեղ ապրելու հետ։ Այդ պայմաններում, գնում են, բայց այդ պայմաններում եւ 90-ականներից է, հետո այդ ծանր վիճակը սոցիալական, տնտեսական ճգնաժամային ինչպես կարողացաք էլի հարստանալ բիզնեսներում, հաջողություններ ունենալ։ Չեմ կարծում, որ մենակ մենք ենք կարողացել։ Առնվազն եթե մենք նայում ենք տնտեսությունը ինչքան է աճել, տնտեսական աճը ինչքան է աճել ու օրինակ դու գիտես, որ կառավարման տարիներին արտադրությունը քանի անգամ է նվազել։ Գիտես։ Չէ, հարցնում եմ, գիտեք թե չէ։ Չես բայ չէ։ Հա 54%-ից, եթե չեմ սխալվում, իջել է 24-25%։ Այսինքն սա լավ ցուցանիշ է, թե ոչ։ Սա ինչ որ բանի մասին խոսում է, թե ոչ, խոսում է, չէ՞։ Հիմա այդ ժամանակահատվածում ու նաև ես ձեզ ասեմ նաև առավելապես նաև 2008-ից հետո տարբեր բիզնես գործունեությունն է ծավալվել, որ տվել է իր արդյունքը։ Հիմա մնացած մասով, երբ որ դատողություններ են անում, չափիում մնացած մասով, անկեղծ սա շատ մանիպուլատիվ է, որովհետև օրինակ, երբ որ խոշոր գործարար, հա, որոշները կարող է ասեն օլիգարխ մարդ, ով նաև եղել է պատգամավոր անցած խորհրդարանում, քաղաքացիական պայմանագրից, պայմանական 90 քանի թվին, 4-5 թվերին, ասենք, գույք է գնել $5,500։ Բավական մեծ անշարժ գույք։ Հիմա այդ անշարժ գույքի գինը ինչքան է։ Adidas խանութ միլիոնավոր դոլարներ, չէ՞։ Ես ինչի եմ դրա վրա օրինակը բերում, բայց արդյոք մենք կարող ենք իրան գնալ ասել կոնկրետ այդ գույքի մասով, քեզ որտեղից ասենք 50 միլիոն։ Չէ, մենք պիտի հարցնենք, քեզ որտեղից են 5500-ը, որով դու գնել ես դա։ Հարցը դեռ մի կողմ դնենք, դա ինչքանով էր ճիշտ գին կամ չէ։ Ուզում ասեմ շատ բաներ, երբ որ դուք այս կետում եք հարցնում, քեզ որտեղից ես քան։ Դու չպետք է այդ կետում հարցնես, պետք է այն կետում հարցնես, որովհետև շուկայական արժեքը բարձրանում է մնացած, այսինքն այստեղ ի՞նչն է մանիպուլյացիա։ Այսօրվա գներով շուկայական արժեք են հաշվում, ու ասեն քեզ որտեղից ես քան։ Բայց ինչ որ թիվ են ստանում։ Չէ, բայց նաև այստեղ ավելի արդարացի կլինի։ արտոնություններ եք ունեցել։ Ոչ մի արտոնություն չենք ունեցել։ Եթե ասում են պետք է նաև ցույց տան այդ արտոնությունը որն է։ Հիմա այստեղ ավելի արդար կլինի, դու հարցնես այն։ Դու 20 տարեկան ինչքան այն անկեղծ չգիտեմ, հաստատ շատ չեմ ունեցել։ Չէ, Եվ կնեք մի բանը ճիշտ ու վերջ։ Ճիշտ է, որ Սաֆարիում ամեն մի խփած կենթանու համար $50,000 է վճարում։ Ես գաղափար չունեմ։ Իսկապես չգիտեմ։ Կոնկրետ եթե դուք հասկացա ինչի վրա եք հաղում տալիս, դա եղել է հրավեր եւ մենք դրա համար չենք վճարել։ Մտերիմ մարդ է եղել, որը հրավերը կազմակերպել է, այսպես դա եղել է նախագահությունից տարիներ հետո։ Քաղաքական շրջանակներ, թե չգիտեմ։ Այս բանը չեմ կարողանում նշել, թե ճիշտ ասեմ ով ա եղել, կարծեմ արտասահմանից։ Պարոն Քոչարյան, սահմանադրության հնարավոր փոփոխության մասին խոսակցությունները կրկին ակտիվացել են, նաև Հիկմետ Հաջիևն է խոսել, որ Հայաստանում շուտով սահմանադրության փոփոխություն տեղի կունենա եւ խաղաղության պայմանագրի ստորագրմանը ոչ մի բան չի խոչընդոտի։ Ձեր ֆրակցիայում բոլորի վրա վստահ եք, որ օրինակ սահմանադրության հարցով քվեարկության ժամանակ որևէ մեկը չի միանա քաղաքացիական պայմանագրին, որովհետեւ հիմա ներկայիս իրավիճակով ԿՊ-ին անհրաժեշտ են ընդդիմադիրների ձայները։ Իսկ եթե եղավ, ինչ կլինի ձեր թիմում նման մարդու ճակատագիրը։ Չէ, չի լինի այս դեպքում։ Կալանքով բավոր վախեցնեն, կամ կոմպրոմատներ են։ Ու մեզ այնքան են վախեցրել Նարեկ ջան, ոչ միայն վախեցրել են, նաև նստացրել են, տեսել են, որ դա արդյունք չունի։
Անկեղծ եմ ասում, ես չեմ էլ կարծում, որ մեր մասով կփորձեն։ Ինձ թվում է չեն էլ Ուժեղ Հայաստանի մասով կարծում եմ կլինի։ Չեմ ասում կլինի, խոսքը փորձի մասին է։ Կարծում եմ փորձ ավելի այնտեղ կարող է լինել, Որովհետև կարծում եք այնտեղ անսկզբունք մարդիկ չեն կարծում որ անսկզբունք են, որովհետև մենք փորձված ենք, որ հաստատ չի լինի, զուտ էս մասով։ Դու իմ խոսքերը միշտ փորձում ես ուրիշ բան Այսպես խմբակցությունների մեջ ուզում ես կռիվ մտցնել։ Չէ, ուղղակի մենք փորձված ենք, որ շատ են փորձել, չի ստացվում դրա համար եմ կարծում։ Հա? Եղել են մարդիկ, որ Բայց գոնե լքել են։ Գոնե լքել են, չեն մնացել ու անցել մյուս կողմ։ Շարժված մի օքով։ Շնորհակալ։